ըստ նախաքննության տվյալի 3-ն էլ քնած էին։ Սա քնչական մարմնի ղեկավարի բարկացն է իմ կարծիքով, որովհետև իրենք ինչ-որ բան թաքցնում են, ես դա փաստաթղթերով տեսնում եմ։ Շահագրգռվածություն ունեն գործի ելքով, այո, որևէ բան թաքցնում են, շատ կարևոր բան։ Դատաբժշկական փորձակնության արդյունքներն է ստացել սպանված Մուրադ Մուրադյանի փաստաբանն ու պնդում է, պաշտոնական վարկածը թշուր-թշուր է եղել, գործը գլխուված շուր է եկել։ Սա բացառիկ է։ Փաստաբանի խոսքով դատաբժշկի եզրակացությունը թույլ է տալիս պնդել, նախ տնակում տղաները քնած չեն եղել, ըստ փաստաբանի տղաներին հանել են տնակից, տարել ինչ-որ տեղ ու սպանել։ Եթե 3 ամս սպանվեին տնակում, գուցե 4 արյան հետք այն ամենայնիվ արտահայտվեր։ Փաստաբանը դեկտեմբերին է եղել այդ տնակում, դեպքից 4 ամիս անց, այդտեղ արյան հետքեր չի տեսել։